Այդ շոշափելի զգայարանը ուղեղին չի կարա փոխանցի ինֆորմացիա խեղդոց։ Շոշափելի զգայարանը կարա փոխանցի ինֆորմացիա կողքորթի մկանների սպասմ, որը մենք ճանաչենք որպես խեղդոց։ Բայց պարֆակտում մենք սխալ ենք դա ճանաչում։ Այս ինչա։ Այս ինչա։ Մարկեր, դուք տեսնում եք մարկեր։ Բայց կարևորն է, որ ձեզանից ոչ մեկ չի կարա տեսնի մարկեր։ Ես էլ չեմ կարա տեսնեմ մարկեր։ Եթե մենք սա ցույց տանք, ոնց որ սիրում եմ ասեմ աֆրիկական բմբուլներով ցեղերի ձմռկողների բմբուլներ կան, դրանցից մեկին էսի ցույց տան։ Ինքը կտեսնի մարկեր։ Չէ։ Ինչ-որ բան կտեսնի, բայց մարկեր չի տեսնի։ Տարբերությունը որն է։ Եթե մեր ուղեղն է, կես եմ նկարում։ Սի աշկն է։ Սի քիթն է։ Սի ակաժն է։ Սի լեզուն է։ Համային պտկիկներն եմ նկարում, որով համ են զգում։ Ասել մատ եմ նկարում, եղունգն է, ծալքերն է, շոշափելիք զգայարենն է։ Ճիշտ է, ես մատ եմ նկարում, բայց եսի մենակ մատը չի։ Ընդհանուր շոշափելիք զգայարանն է։ Սրանով ենք մենք զգում ոտի քորը, սրտ խառնոցը, կոկորտի սեղմոցը, սրտ խփոցը։ Այս ունենք, չունենք, այս 5 զգայարանն ունենք։ Եվ աչքը չի կարա տեսնի հեռախոս։ Աչքը չի կարա տեսնի մարկեր, աչքը չի կարա տեսնի գրիչ, աչքը կարա տեսնի գույն, չափ, ձև, ինֆորմացիան նյարդով փոխանցի ուղեղին, իսկ ուղեղում եղած բազայի հաշվին նոր է ստացված ինֆորմացիան ճանաչվի որպես հեռախոս, կամ որպես մարկեր, կամ որպես գնդակ։ Այս բառը շատ կարևոր է, ու ձեր սա խնդիրների հիմքում այս բառն անգած։ Սա ավելի կհասկանաք ինչի։ Ճանաչում բառը, ֆիքսեք, հիշեք ձեր համար։ Ոնց որ սիրում եմ ստանդարտ օրինակով պատմեմ, ասում եմ, երբ որ փուչը եք ելնում, աշխատելն է մեծ ստան, ինֆորմացիան եկավ, բայց չգիտեք այդ ինչը։ Այդ ժամանակ մաման մատով ցույց է տալի, դա, ու ասում է, որը դուք լսում եք, ականջով, ասում է կրանք։ Այս ձեր տեսածն ու լսածը կապվում են իրար, ձևավորվում է նեյրոնային կապ, ըստ որի հետագայում հենց դուք սա տեսնում եք, այս կապով ճանաչում եք որպես կրակ։ Ոնց որ երեխան փուչու ժամանակ ասում են մամա, նույն բան այնքան են ցույց տալիս ու ասում, որ իր մոտ կապ ձևավորվի։ Գնդակ, ուր է գնդակը։ Գնդակ, որ տեսնի ու լսի, ուղեղը միաժամանակ այդ նույն օբյեկտի մասին ինֆորմացիա է ստանում, դրանց մեջ ձևավորվում է կապ։ Հետո ըստ այդ կապի ճանաչում է։ Կրակի հետ կապված նաև քիթն է ինֆորմացիա փոխանցում։ Այս էլ է գտնում սրանց։ Ու հետո եթե մենք այս հոտը առնենք, բայց սա չտեսնենք, մենակ հոտը առնենք, ըստ այս կապերի կճանաչենք, որ մի տեսակ վառածի հոտ է գալիս։ Ու այդ նույն կերպ մենք աշխարհից ստացած ինֆորմացիան ճանաչում։ Նույնիսկ կրակի հետ կապված աչքը փոխանցում է նաև ծուխ, մոխրացում, շոշափելիքը փոխանցում է ջերմություն, սրանք սաղ կպնում են իրար։ Ահա։ Ձևավորվում է որոշակի բազա, ըստ որի մենք ճանաչում ենք կրակը։ Եվ նույն կերպ մենք ունենք որոշակի բազա, ըստ որի ճանաչում ենք աշխարհից ստացած մնացած ինֆորմացիան։ Ու նույն կերպ օրինակ համար այս բանջկի խնդիրը մեզ ուղղացելները շատ հաճախ ինչ են ասում, ասում է զգում եմ խեղդոց կոկորտում։ Ինչով է ինքը դա զգում։ Աշկով չէ, քթով չէ, ականջով չէ, համայնով չէ, շոշափելիքով է դա զգում։ Այդ շոշափելիք զգայարանը ուղեղին չի կարա փոխանցի ինֆորմացիա խեղդոց։ Շոշափելիք զգայարանը կարա փոխանցի ինֆորմացիա կոկորտի մկանների սպասմ, որը մենք ճանաչենք որպես խեղդոց։ Բայց պարֆակտում մենք սխալ ենք դա ճանաչում։ Որովհետև հեսա փոստան նկարով կոկորտի բոլոր մկանները ու այած։ Կոկորտի մկանների նկարն եմ ցույց տալիս։ Այս վերևինը ստորին ծնոտի ստորին եզրն է, այս բերանի հատակի մկաններն են։ Այս նկարի մեջ ոնց որ գլուխը հետ կսած նկարը։ Պատկերացրեցիք։ Կոկորտ ասվածը սկսում է սպիտակ գծից։ Այս տակիններն էլ անարակ ոսկրերն են, այս ասվածի ոսկրերն են։ Հիմա նայեք, կոկորտի բոլոր մկանները վերևից ներքև են։ Հորիզոնական մկան չկա, տա վերևից ներքև են։ Այս մկանները ինչքան է վերևից ներքև ձգվեն, չի կարող իրենք խեղդել։ Դե ոչ մի բան չի թագվում, իրենք վերևից ներքև են ձգվում։ Մի բան եմ ցույց տամ։ Այս, որ տեսնում եք, Վահան Աջարն է, կոկորտի կրճիկն է։
Էսի մահանա գեղձնը։ Նայում եք, այս երկու հատ փուչուր մկանները ֆիքսում են սա։ Ու այդ սպազմի, բանիչի ատակայի եւ այլնի ժամանակ այս մկաններն են ձգվում։ Ու մենք զգում ենք այդ մկանների ձգվածությունը ստեղ շոշափելիքով, որը ճանաչում ենք որպես կոկորտը սխեղկումը, կոմը վգորլը։ Ոնց որ կոկորտումս մի բան կանգնած է, մի թուքս ֆուլ չեմ տալ, ֆուլ եմ տալի, բայց ֆուլ չի գնում։ Ոչ մի կոմ չկա, եւ ինքը գորլի չի, կոպիտ ասած ինքը խողովակի մեջ չի, դրանից դուրս է։ Բայց դուք քանի որ չունեք այդ ինֆորմացիան, քանի որ չունեք այս ինֆորմացիան, որ ըստ սրա ճանաչեք, դուք ձեր զգացվածը ճանաչում եք ըստ սրա։ Եվ ապացուցված է, որ այս ճանաչողական process-ների արագությունը լույսի արագությունից արագ